Իհարկե դա կատարվում է, երբ բարձր մակարդակով է կատարվում, ոչ միայն ցուցահանդեսների միջոցով, ոչ միայն այդ սովորելու ընթացքում, այդ գիտելիքները ձեռք բերելու միջոցով, այլ նաև այն սիմպոզիումների, լեկցիաների, տարբեր հանդիպումների, վերջ-վերջո ամեն տարի մոտ մի 50-60 հոգի ուրեմն գնում է արտասահման մեր ուսանողներից, երիտասարդ դասախոսներից մանավանդ, դա պարտադրում է, որ լեզու սովորեն, գալիս են մեր մոտ, համատեղ ցուցահանդեսներ են կազմակերպում։